Եկեղեցու սուրբ հայրերը մարդուն կոչում են քաղաք։ Օրինակ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, մարդը մի քաղաք է։ Քաղաքի բնակիչը հոգին է։ Կառավարը, ղեկավարը միտքն է։ Պարիսպը, պաշտպանությունը մարմինն է։ Եվ քաղաքի նպատակն ի՞նչ է։ Քաղաքի նպատակը քաղաքացիներին ապրեցնելն է։ Համապատասխան բարի եւ ապահով մթնոլորտ ստեղծել, որպեսզի քաղաքի բնակիչը ապրի։ Խաղաղ, ուրախ ու երջանիկ ապրի։ Ճիշտ այդպես էլ մեր նպատակը, որպեսզի մենք մեր հոգին ապրեցնենք։ Եվ ամբողջ մարդու կառավարը, ղեկավարը մի։